Ձեմ էս ուր էիք, ժողովուրդ ջան, վերջի, ասենք 30 տարին ուր էիք։ Եվ հա ծնված չէիք։ Երևի հույսը դրել եք այն մարդկանց վրա, որոնք այն ժամանակ ծնված չէին, հա։ Հա ձեր հույսն էնա, որ ասենք այսօրվա 18 տարեկան երիտասարդները, քանի որ Քոչարյանի նախագահությունը լավ չեն հիշում, պետքա տենց ասեն դե լավ, իրոք սուրբ ա եղել այդ մարդը, Դաշնակցությունն էլ միայն սուրբ գործունեությամբ ա զբաղվել։ Չէ, իրանք ծնողներ ունեն, ընկերներ ունեն, իրանք կպատմեն իրանց արխային։ Բայց եկեք մի բան անալիզի ենթարկենք, էլի, այստեղ դաշնակցական պատգամավորները եւ ոչ միայն քոչարյանական պատգամավորները հաճախ խոսում էին հայ առաքելական եկեղեցու երկու արքեպիսկոպոսների մասին, նրանց առաջադրված մեղադրանքի մասին եւ նրանց անվանում են քաղբանտարկյալներ։ Ես համարում եմ, որ այս հարցը լակմուսի թուղթ է ընդհանրապես մեր քաղաքական դաշտում հասկանալու համար, թե ով ինչա ուզում, եւ ես առաջարկում եմ իրար հետ հիմա անալիզի ենթարկենք երկու արքեպիսկոպոսների արածները, անվիճելի արածները, այն որոնք որ վիճելի են, անալիզի չենք ենթարկում, ասածները եւ ընդդիմության արձագանքը դրան։ Սկսենք Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանից, ավազանի անունը Գևորգ, Գևորգ Աջապահյանից։ Աջապահյանը գնացել է հրապարակային, նախ սկսենք նրանից, որ Հայաստանի քրեական օրենսգրքում կա հոդված. իշխանությունը բռնի միջոցով, բռնի կերպով զավթելուն ուղղված հրապարակային կոչ։ Քրեական հոդված է դա։ Հարցազրույցում ասել է, որ պետք է անել ռազմական հեղաշրջում։ Հետո մյուս հարցազրույցում, պատասխանելով մեղադրանքներին, որ Սրբազան հայր, ասում են դուք ռազմական հեղաշրջման կոչ եք արել, ասել է ես, չէ, կամ ինչ որ դրա մասին հարց, ասել է ես արել եմ ռազմական հեղաշրջում անելու կոչ, բառացի, սա ասել է։ Հետո, ինչպես պարզվեց, հետևում էի մամուլին, դատական լսումների ընթացքում պարզվեց նաև, որ հետո էլ գնացել է տուն, օրագրի մեջ գրել է այսօր տվեցի հարցազրույց, արեցի հեղաշրջման կոչ։ Հիմա բոլորը կպցնենք իրար։ Քրեական օրենսգրքի հոդված. իշխանությունը բռնի կերպով զավթելուն ուղղված հրապարակային կոչ անելը։ Հարցազրույցում ասում է պետք է անել ռազմական հեղաշրջում։ Հաջորդ հարցազրույցում ասում է ես կոչ եմ արել անել ռազմական հեղաշրջում։ Հետո էդ էլ որ հատկապես անհավատների համար մի հատ էլ օրագրի մեջ է գրել. գնացի, արեցի, տվեցի հարցազրույց, արեցի հեղաշրջման կոչ։ Հիմա կարող եք բացատրել ինձ, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, ինչու է հարգարժան, մեծապատիվ սրբազան հայրը քաղբանտարկյալ։ Անցնենք Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին, ավազանի անունը Վազգեն։ Ըստ դատախազության մեղադրանքի եւ ըստ հրապարակված ձայնագրությունների, ինքը մարդկանց, մարդու հետ խոսալուց ասում է. մեր հետ չհամաձայն մարդկանց ոչ թե պետք է բան անել, համոզել, քարոզել, այլ պատի տակ գյուլել, ընտանիքներին տալ կոմպենսացիա, պրծավ գնաց։ Չէ, սուտ չի։ Ես բառացի ցիտում եմ, ասում է, մի վայրկյան, մի ընդհատեք ինձ, ոչ դուք, Տիկին Գրիգորյան, երբ որ ես ձեզ հարցազրույց էի ձեզնից վերցնում, որպեսզի Իմ քայլի ցուցակում ընդգրկեի, դուք ինձ չէիք ընդհատում այդ ժամանակ, հիմա էլ մի ընդհատեք։ Պարոն Ալեքսյան, դուք էլ մի ընդհատեք։ Ասում է, մենք դրել ենք, քարոզենք, համոզենք, չէ, մեկ հոգու պատի տակ գյուլում ես, պրծավ գնաց։ Այսինքն, ոնտեղ իր զրուցակիցն էլ ասում է, ես դա անվանում եմ լուսավորչական դիկտատուրա։ Բայց դա իրականում Վազգեն Գալստանյանին ուղղված մեղադրանքի, ասենք, փոքր հատվածն է, իրանք դրա համար չեն մեղադրվում միայն։ Կամ նույնիսկ չգիտեմ դա մեղադրանքի մեջ ինչ հատված է։ Իրանք մեղադրվում են անկարգություններ կազմակերպելու մեջ։ Այնտեղ իրանք մեղադրվում են, որ պետք է տուկի բան, տուկի, ինչ են ասում դա, բան, խոտի տուկ վառեին, մեղադրվում են, որ պետքա հանրային տրանսպորտի վրա շփեին բան ներք, պետքա ինչ-որ այլ գործողություններ իրականացնեին, ինտերնետի լարերը պետքա կտրեին, պետքա ինչ-որ աստղիկներ շփեին, պետքա քաոս ստեղծեին։ Այդ ձեր սիրելի սրբազանը Վազգեն Գալստյանը այնտեղ ասում է, չէ, կլինի քաոս, պետքա քաոս լինի, որ այնտեղ ինչ-որ անկարգություններ լինեն, եւ մոտավոր եմ ցիտում։ Այսինքն ինչի՞ մասին է խոսքը, ինչով է ինքը քաղբանտարկյալ։ Ու էլ չեմ ասում, որ մի հատ ուրիշ կոնտեքստ էլ կա, որը մեղադրանքի մեջ չկա, բայց ես չգիտեմ խի չկա։ որ այդ մարդը ամիսներ շարունակ ասում էր հրապարակայնորեն, որ իր հետ շփվում են օտարերկրյա ուժային կենտրոններ, ցիտում եմ, իրան օտարերկրյա ուժային կենտրոնները ասել են, որ եթե դուք Հայաստանում իշխանափոխություն չանեք, Հայաստանում տիրելու է Սոդոմ եւ Գոմոր։ Ու դրա հետ զուգահեռ պարզվում է իրանք ըստ դատախազության մեղադրանքի այսպիսի բաներ են կազմակերպելիս եղել։ Մի հատ ուրիշ կոնտեքստ էլ կա, վերադառնալով Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, ավազանի անունը Գևորգ։ Ինքը տարիներ առաջ եւ տարիներ շարունակ իր հայտարարություններում ուղիղ ասել է, ուղիղ, որ ինքը դեմոկրատիային դեմ է։ Կարող եմ անցած անգամ մեջբերել եմ ստից։ Մարդը կանգնել է մի քանի անգամ, մի ընդհատեք ինձ։ Մի քանի անգամ ասել է՝ ես դեմոկրատիային դեմ եմ։ Ասել է՝ ես չեմ կարծում, որ բոլոր մարդիկ պիտի ունենան ընտրելու իրավունք։ Հիմա այս ամեն ինչը կպցնում ենք իրար։ Ու ընդ որում այդ մարդուն, այդ լավ, մի վայրկյան, այս ամեն ինչը կպցնում ենք իրար։ Այսինքն մենք ունենք մի արքեպիսկոպոս, որը ասում է, որ ինքը դեմ է դեմոկրատիային, որ ինքը ասում է, որ բոլոր մարդիկ չի, որ պետք է ընտրելու իրավունք ունենան, որը ռազմական հեղաշրջման հրապարակային կոչ է անում, որը հետո կրկնում է իր կոչը, որը մի հատ էլ գնում է օրագրի մեջ է այդ կոչի մասին գրում, եւ որին ընդդիմությունը ուզում էր առաջադրել վարչապետի թեկնածու, այդ դուք բոլորդ, դուք բոլորդ մարդու, որը հրապարակային ասում է ես դեմոկրատիայի դեմ եմ, ուզում էիք առաջադրեիք վարչապետի թեկնածու։ Ու ունենք մի այլ արքեպիսկոպոս, որը օտարերկրյա ուժային կենտրոնների հետ է շփվում, որոնք իրան կոչ են անում Հայաստանում իշխանափոխություն անել, որը ըստ դատախազության մեղադրանքի պատրաստվում էր կազմակերպել անկարգություններ եւ չգիտեմ, այդ հոդվածը ոնց էր կոնկրետ կոչվում։ Եվ ինչ է սա խոսում ձեր մասին, սիրելի ընդդիմություն։ Սա խոսում է մի բան, որ եթե դուք առաջ, երբ որ իշխանություն էիք տասնամյակներ շարունակ, ու չգիտեմ ինչի ձեր բան, պարզվեց հրաշալի մարդիկ եք, տենց բան եք դուք, անկախ դատական համակարգի ջատագովներ եք, բայց չգիտես ինչի, որ դուք իշխանության էիք այդքան տարի, դուք այդ դատական համակարգը չկայացրեցիք, հակառակը զանգովի արդարադատության բենեֆիսն էր տիրում, բայց մի կողմ թողնենք։ Դուք այն ժամանակ, եթե իշխանությունը պահում եք ընտրություն կեղծելով, հիմա դուք պատրաստվում եք իշխանությունը ուղղակի զավթել։ Եթե ձեր ձեռքը իշխանություն ընկնի, ոչ թե ուղղակի ընտրությունը կեղծելու վերարտադրվեք, դուք բառից բուն իմաստով վերացնելու եք ընտրության ինստիտուտը, դուք գյուլելու եք ձեր հետ անհամաձայններին։ Հասկանում եք։ Այդ էս է ձեր էությունը։ Դուք ընդհանրապես ժողովրդավարության հետ կապ չունեք։ Դուք ինչ կապ ունեք ժողովրդավարության հետ։ Ու մի բան էլ ասեմ։ Նաև մի քիչ ձեզ խրոխտ պահեք, էլի։ Դուք հələ նայեք, էլի, ասենք ժամանակին քոք էիք մաշացնում, ձեր ձևով միջամտում էիք։ Հիմա էս ինչ խղճուկ պահված կա, եկել ստեղից քիչ ամրում արտասվեք, բան, նեղսրտում եք։